Աստված օրհնի ամենքից փառք Տիրոջը, փառք Քրիստոսին։ Այսօրվա խոսքը ես վերնագրել եմ այսպես անկախ խոսք։ Խոսքը իհարկե Աստծո խոսքի մասին է, որը անփոփոխ է եւ հավիտենական։ Իհարկե ինչու համար եմ սա ուզում ուշադրություն դարձնենք, որովհետեւ մարդը պիտի այս բանի մեջ համոզված լինի։ Այսինքն համոզված լինի, որ այն ինչ որ Աստված Սուրբ գրքով խոսում է մեզ հետ, նախ դա ճշմարտություն է եւ երկրորդ ոչ մի պատճառով դա չի կարող փոխվել։ Այն ինչ որ Աստված իր կամքը արդեն բացահայտել է, հայտնի արել, իմացրել է, պետք չի որևէ կերպ մենք աշխատենք, ջանք անենք, որ դա փոխվի։ Միևնույն է, դա չի փոխվելու։ Ասել է եւ կլինի։ Ասել է եւ չի փոխվի։ Ինչու եմ ասում, որովհետև իրականության մեջ մեր կյանքում իրավիճակներ են հանդիպում, որ ոչ թե օրինակի համար մենք տեղյակ չենք Աստծո կամքից, թե օրինակ ինչ պիտի անենք, ինչպես պիտի քայլենք, ինչ ընտրություն կատարենք, ինչպես վարվենք, կամ որն է Աստծո կամքը, գիտենք, բայց մեկ էլ շատ ենք ուզում, որպեսզի ոչ թե այդպես լինի, այլ կարծես թե մեր ուզածը լինի, սկսում ենք պատճառներ որոնել, որպեսզի արդարացնենք ու մեր ցանկությունը կատարենք եւ ասենց ասած դա գցենք Աստծո վրա, որ Աստված կամեցավ։ Կարծես թե Աստված փոխվեց այս իմ հարցում։ Բայց մենք պիտի հաստատ վստահ լինենք այս բանի մեջ, որ Աստված, այո, իր խոսքի մեջ անփոփոխ է։ Եվ եթե աշխարհի մեջ շատ տեղերից հնչած խոսքեր կան, մարդկանց կողմից օրենքներ են դրվում եւ այլ, ինչ-որ բաներ են արտահայտվում, ժամանակի մեջ ինչ-որ պատճառներ գտնելով դրանք փոխվում են, Տիրոջ մոտ այդպես չի։ Եվ կուզեմ հիշեցնեմ Սաղմոսից նախ այդ խոսքի, Աստծո խոսքի մեծությունն է, որտեղ ներկայացնում Սաղմոս 138-ի 2 ասում է. «Երկրպագություն կանեմ քո սուրբ տաճարի առաջին եւ կգոհանամ քո անունից քո ողորմության համար եւ քո ճշմարտության համար, որ բոլոր անունից հետ բարձր մեծացրեցիր քո խոսքը»։ Հələ տեսեք, Աստծո անունի մի հատ մեծությունը հասկանանք։ Իրոք Աստված շատ մեծ է, յուրահատուկ է, առանձնահատուկ է, շատ բարձր է։ Եվ իր անուններն էլ Աստծուն բնութագրում են։ Նա այն անուններով, որ Աստված կոչվում է, ներկայացված է Սուրբ գրքով, տեսնում ենք այդպիսի, ասենց ասած, անձ տիեզերքում գոյություն չունի, Աստծո նմանը չկա։ Հզոր, բարձր, ամենակարող, ամենուրեք, ամենաիմաստուն, ամենագետ, հավիտյան, անփոփոխ եւ այլն, կյանք, լույս աշխարհի, հավիտենական դատավոր, ամեն ինչ որ խոսվում է Աստծո մասին, նաև Աստված այդ անուններով հանդես է գալիս եւ տեսնում ենք իրոք Աստծո անունը շատ բարձր է։ Չկա մի հատ անուն, որ Աստծո անունին մոտիկ գոնա գտնվի իր ոնց որ ասած փառքով ու մեծությունով, չկա։ Աստված յուրահատուկ ու առանձնահատուկ է։ Դրա համար Սուրբ Գիրքը ասում է ես բարձր եմ, Աստված իր մասին է վկայում։ Այո, նա բարձր է, շատ մեծ է իր բոլոր կարողություններով։ Դրա համար Աստված յուրահատուկ է։ Մենք չենք կարող շփոթել Աստծուն մեկ ուրիշ գոյի հետ, որովհետև չկա նման այդպիսին մեկը, որ Աստծո նման ասենց անուններ ունենա եւ մոտիկ լինի Աստծուն, իր որոշ բաներով ասենք, բնութագրեւուր չափանիշներով։ Իրոք Աստված բարձր է։ Եվ օրինակ մենք կարանք, չէ՞, մտածենք, այո, Աստծուց բարձր ոչ մեկ չկա։ Բայց հետաքրքիր է, որ ասում է քո խոսքը քո անունից բարձր դրեցիր։ Այսինքն բան կա, որ Աստծո անունից էլ բարձր է։ Պատկերացնում եք, դա հենց այն խոսքն է, որ Աստված է խոսել։ Բարձր քո անունից։ Այսինքն ինչ է սա նշանակում։ Դա խոսք է, որի իշխանությունը տարածում է ոչ թե միայն ստեղծագործության վրա, ստեղծվածների վրա, որ ամեն ստեղծվածներ այդ խոսքի իշխանության ներքո են։ Եվ այդ խոսքը, ասենց ասած, գործում է եւ մարդիկ պիտի ստեղծվածները պիտի հնազանդվեն դրան։ Եթե ոչ այդ խոսքի համատ նաեւ պիտի դատվեն։
Բայց այդ խոսք է, որ վերաբերվում է նաև, ասենց ասեմ, որ իշխանությունը տարածում է նաև հենց իր Աստծո վրա։ Եվ դա տեսնում ենք Քրիստոսի կյանքում։ Մենք գիտենք, Տեր Հիսուս Քրիստոսը Աստված էր, կատարյալ Աստված իր փառքով, դիրքով, իր էությունով, եւ նա մարդացավ։ Եվ նա մարմին հագավ, բայց այդ մարմնում մնաց կատարյալ Աստված։ Եվ նրա համար ինչ որ Աստծո խոսքով գրված էր, ամեն բան նա խոնարհվեց, որ կատարի իր համար, կատարվի։ Անկամ իրավիճակ եկավ, որ շատ դժվար էր Աստծո կամքը, ասենց ասած այդ հարցում։ Հիշում եք Գեթսեմանի պարտեզի տիրոջ աղոթքը. Հայր, եթե կարելի է, թող այս բաժակը ինձանից հեռու անցնի, բայց ոչ թե իմ կամքի պես լինի, այլ քո կամքով։ Հաստատվեց, որ պիտի չանցնի, պիտի խմվի։ Եվ Տերը խմեց այդ բաժակը, գիտեք դա ինչ էր։ Նա մեր մեղքերի պատիժը, հանցանքների պատիժը վերցրեց իր վրա եւ խաչի անարգ մահով մեռավ եւ հարություն իհարկե առավ։ Եվ տեսնում ենք Քրիստոսը խոնարհված Աստծո խոսքի տակ գրված է։ Բազմաթիվ տեղեր տեսնում ենք, մարդիկ ուզում են ուրիշ ուղղության մեջ տանեին Տիրոջը, կարծես թե առաջնորդեին, անգամ օգնեին, որ հանկարծ ինչ-որ մի բան չլինի, բայց Տերը ինչ էր ասում, գրված է, այսպես պիտի լինի, ուրեմն պիտի կատարեմ։ Այսինքն գրվածը բարձր էր, գրվածքը խոսքը մեծ էր իրոք, եւ Քրիստոսը խոնարհվել էր, ցածրացել էր, որ այդ գրվածքին հնազանդվի, խոսքին Աստծո գրվածքով բանարած ներկայացված հնազանդվի։ Իրոք տեսնում եք, սա ճշմարիտ է։ Սաղմոսի հեղինակ Աստծո հոգով է խոսում։ Համարձակություն ոչ մեկ չէր ունենա այսպիսի բան ասել, դու քո խոսքը ավելի բարձր ես դնում, քան քո անունները։ Այսինքն ինչ անունով էլ որ լինես Տեր Աստված, միևնույն է, ինչ որ խոսել ես, այդ անունները պատճառ չեն կարող դառնալ, որ այդ խոսքը դու հեչ անես, այդ խոսքը չկատարես, ինքդ քեզ վերաբերող կամ ուրիշին վերաբերվող, չէ։ Խոսվել է, կապ չունի Աստված ինչքան բարձր է։ Այդ խոսքը իշխում է նաև, ասենց ասած, այդ հարցում Աստված իր խոսքով է վարվում։ Դրա համար ենք ասում, այո, նրա խոսքը իրոք շատ մեծ է եւ անկախ խոսք է։ Եվ ես ուզեմ, որպեսզի մենք իրոք սա գիտակցելով ոչ թե Աստծուն ասենց ասած հարմարեցնենք մեզ, Աստծո մեր կամքը ուզենանք, որ կատարվի եւ հարմարեցնենք Աստծուն, այլ մենք հարմարվենք Աստծուն, հարմարվենք Քրիստոսին, նրա կամքը ընդունենք, որ այդպես է եւ էլ ուրիշ երկրորդ տարբերակի վրա չաշխատենք, չմտածենք։ Աստված ասել է, ուրեմն այսպես պիտի լինի, վերջ։ Եվ ես կուզեմ մի դեպք հիշեցնեմ Սուրբ Գրքով եւ դրանով ասենք, ուշադրություն դարձնենք, որ իրոք Աստծո խոսքը անկախ է շատ բաներից։ Թեկուզ մարդու սիրտը ծռվի, մարդը շատ ուզենա իր սրտի փափագը կատարի, բայց Աստված նրա հետ չի ծռվելու եւ չի փոխելու իր միտն ու մտադրությունը, իր կամքը։ Սա լավ իմանանք։ Եվ ես ուզում եմ հիշեցնեմ Սուրբ Գրքից մի մարգարեի կյանքից, Բաղամի կյանքից։ Թվոց 22-րդ գլխում է դա ներկայացված։ Նա խոսում է այս մարգարեի մասին, Աստծո մարդի մասին եւ շատ ասենց ասած գովասանք ենք տեսնում նրա հետ կապված։ Նախ Բաղամը մի մարգարե էր, մի Աստծո մարդ էր, Աստծուն պաշտող մարդ էր, որ այսպես ասեմ, կռապած ժողովրդի միջից էր։ Այսինքն մի ժողովուրդ, որը կուրքեր էր պաշտում, ոչ թե ճշմարիտ Աստծուն, բայց հետաքրքիր է, որ ինքը ճշմարիտ Աստծուն էր պաշտում, լինելով այդ ժողովրդի զավակ, ծնված լինելով այդ ժողովրդի մեջ։ Սա գիտեք ինչ է, սա ցույց է տալիս օրինակ իր անկեղծ մարդ լինելը, որ ժամանակին ինքը իրոք անկեղծ մարդ է եղել ու ինչ է կատարել, փնտրել է ճշմարիտ Աստծուն եւ գտել է Աստծուն, լինելով այդ կռապած ժողովրդի մեջ։ Անկամ հնարավոր է ինքը սրա համար հաստատ, քանի որ շրջապատը, ժողովուրդը, ընտանիքը գուցե, ընտանիքի անդամները, բարեկամները կուրք են պաշտում, բայց ինքը ճշմարիտ Աստված էր պաշտում, գուցե սրա համար հալածանք ու նեղություն քաշած կլինի։
բայց մնացել էր հավատարիմ Աստծուն։ Ու տեսնում ենք, որ Աստված իրեն այնքան էր բարձրացրել իր այդ հավատարմության համար, որ այդ կռապաշտ ազգի մեջ ինքը երևելի մեկն էր։ Ոչ թե անարգված ու ծաղրված, որպես թե մի ասենց ասած սխալ ճանապարհով գնացող, այլ երևելի էր, բարձրացած։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, ինքը իր միջոցով Աստված այն գործերն էր արել, որ այդ ժողովրդի մեջ այս համոզմունքն էր ստեղծվել, անգամ թագավորի մոտ էր ստեղծվել այդ երկրի։ Թագավորը ասում էր, դու ումը որ անիծես, անիծված էլ կլինի, ումը որ օրհնես, օրհնված էլ կլինի։ Այսինքն իրենք համոզված էին, որ Աստված այս մարգարեի Բաղամի բերանի հետ է, Աստված նրա հետ է, Աստված նրա աղոթքը, խոսքը լսում է, որովհետև տեսել են փաստացի, հենց այդ համոզմունքի եկած չէի լինի։ Այն էլ պատկերացնում եք կռապաշ ժողովուրդ, որ գուցե մրցակցության մեջ են ուզում դնեն ճշմարիտ Աստծո հետ իրանց կուրքերին, հաստատ կուզեին իրանց կուրքերին գովացածելնեին, չէ, ու Աստծուն ճշմարիտ Աստծուն պաշտողներին գցած չելնեին, բայց իրանք տեսել էին բաներ, որ խոստովանում էին, Աստված այս մարդու հետ է, ում որ օրհնում է, օրհնված են լինում, ում որ անիծում է, անիծված են լինում։ Դրա համար այսպիսի մի դեպք պատահեց, հիշեցնեմ Սուրբ Գրքից, Աստված Եգիպտոսից դուրս էր հանել իր ժողովրդին եւ իր ծրագրի համեմատ տանում էր կաթ ու մեղր բխող երկիրը, Քանանու երկիր։ Եվ այդ ճանապարհին թագավորություններ կային, որոնք ասենք հակառակվում էին այդ ժողովրդին, թույլ չէին տալիս, արգելք էին հանդիսանում եւ Աստված հաղթություն էր շնորհում։ Եվ եկան հասան մի երկրի, որի ղեկավարը թագավորը Բաղակն էր, Բաղակ, մարգարեն Բաղամն էր, Աստծո մարգարեն, երկրի թագավորը Բաղակն էր։ Եվ ես կուզեմ կարդամ այստեղ, ասենք, այդ պատմությունից, ասում է, եւ Սեփորայի որդի Բաղակը տեսավ, ուրեմն Թվոց 22-րդ գլուխ 2-րդ խոսքից եմ կարդում, կամ առաջինից, եւ Իսրայելի որդիքը չվեցին եւ Մովաբի դաշտի մեջ Հորդանանի մյուս կողմումը Երիքոյի մոտ իջևան արին։ Եվ Սեփորի որդի Բաղակը տեսավ այն ամենը, ինչ որ Իսրայելը արեց ամորացիներին, եւ Մովաբը շատ վախեց ժողովրդիցը, որովհետեւ շատ էին։ Եվ Մովաբը տագնապում էր Իսրայելի որդկանց երեսից։ Եվ Մովաբը Մադիամի ծերերին ասաց. Հիմա այս ժողովուրդը լիզելու են մեր շուրջ եղած ամենը, ինչպես որ արջառը լիզում է դաշտի խոտը։ Եվ Սեփորի որդի Բաղակը Մովաբի թագավորն էր այն ժամանակ։ Եվ դեսպաններ ուղարկեց Փաթուր քաղաքը, որ Եփրատ գետի եզերքումն էր, Բեովրի որդի Բաղամի մոտ, նրա ժողովրդի որդկանց երկիրը, նրան կանչելու եւ ասելու. Ահա Եգիպտոսից մի ժողովուրդ է դուրս եկել։ Ահա երկրի երեսը ծածկել է եւ նստել է իմ դիմացը։ Եվ հիմա աղաչում եմ, եկ ինձ համար անիծիր այս ժողովրդին, որովհետև նա ինձանից զորավոր է։ Գուցե կարող լինեմ նրան զարկել եւ իմ երեսից դուրս քշեմ։ Որովհետև գիտեմ, որին որ դու օրհնես, օրհնված է, որին որ դու անիծես, անիծված է։ Եվ Մովաբի ծերերն ու Մադիամի ծերերը գնացին իրենց հմայության վարձք իրենց ձեռքերն եւ եկան Բաղամի մոտ եւ Բաղակի խոսքերն ասեցին նրան։ Եվ նա ասաց նրանց. այս գիշեր այստեղ մնացեք եւ ես պատասխան կտամ ձեզ, ինչպես որ Տերը ինձ հետ խոսելու լինի։ Եվ Մովաբի իշխանները Բաղամի մոտ մնացին։ Եվ Աստվածը Բաղամի մոտ եկավ եւ ասեց. ով են այս մարդիկ քեզ մոտ։ Եվ Բաղամն ասեց Աստծուն. Մովաբի թագավոր Սեփորյան Բաղակն է ուղարկել ինձ մոտ, թե հա Եգիպտոսից դուրս եկած ժողովուրդը երկրի երեսը ծածկել է, եւ հիմա եկ անիծին նրանց ինձ համար, գուցե կարող լինեմ նրան հաղթել եւ նրան դուրս անել։ Եվ Աստված ասեց Բաղամին. դրանց հետ չգնաս, ժողովրդին չանիծես, որովհետեւ նա օրհնված է։ Եվ Բաղամն առավոտած վեր կացավ, ասաց Բաղակի իշխաններին. գնացեք ձեր երկիրը, որտեւ Եհովան ինձ արգելում է ձեզ հետ գնալու։ Եվ Մովաբի իշխանները վեր կացան եւ Բաղակի մոտ եկան եւ ասացին. Բաղամը չուզեց մեզ հետ գալ։ Ոնց նախին չենք տեսնում, մինչեւ 14-րդ խոսքը կարդացի, որ թագավորը իշխանավոր մարդիկ ուղարկեց մեծ նվերներով, վարձքով եւ եկան համոզում էին Բաղամին, որ արի անիծի այդ ժողովրդին, որպեսզի նրանք անիծված լինեն եւ կարծես թե այդ երկրի թագավորը կարողանա հաղթի այդ ժողովրդին։ Իսկ այդ ժողովուրդը Աստծո ժողովուրդ էր, Աստծո ծրագրով Եգիպտոսից դուրս եկած եւ Աստծո ծրագրով էլ գնում էր։ Եվ ինչ կատարվեց
Բաղամն ասեց խոսեմ Աստծո հետ, տեսնեմ ոնց որ ասած Աստծո կամքը որն է այս հարցում։ Արդյոք արժի անիծել, թե չարժի։ Եվ Աստված պարզ ու հստակ իրեն հասկացրեց, ասեց. «Այդ ժողովուրդը օշնված ժողովուրդ է, տես բան չանես, չեթաս, չանիծես»։ Եվ ինքը հրաժարվեց։ Բայց հետագայում ինչ ենք տեսնում, ուշադրություն ենք դարձնում, հետագայում տեսնում ենք, երբ որ Բաղակը թագավորը ավելի մեծամեծ նվերներով մարդիկ ուղարկեց եւ ավելի մեծ իշխանությամբ, ասենց ասած, դիրքով մարդկանց ուղարկեց, որ ազդի Բաղամի վրա, տեն մենք Բաղամի սիրտը ծռվեց ինչ որտեղ։ Թե այդ իշխանություն ունեցող մարդկանցից, որ մեծ իշխանություն ունեցող մարդիկ են եկել իրեն դիմում, խնդրում, թե այդ մեծամեծ նվերներից, որ իր համար ուղարկել էր թագավորը։ Ինչից է դա երևում։ Հենց այս բանից, ասում եմ, չեմ կարդա, ուղղակի որտեվ շատ երկար է, երբ որ նրանք նոր նվերներով եւ մարդկանցով եկան, Բաղամը, այս մարգարեն, Աստծո մարգարեն, օրինակ չասեց սա, որ ինձ արդեն հայտնի է Աստծո կամքը։ Եթե Աստված մեկին օրհնում է, էլ ինչ եք եկել իզուր, ոնց որ առաջարկ անում գնա անիծի։ Իմաստ չունի, Աստված չի փոխելու իր միտքը, Աստված չի փոխելու իր կամքը, ասել է արդեն։ Բայց ինքը այդպես չասեց։ Ինքը ասեց, լավ, մնացեք այս գիշերը իմ մոտ, տեսնեմ Աստված էլ ինչ է ասում ինձ։ Կարծես թե եթե գիշերը անցնի, ժամանակ անցնի, օրը անցնի, պիտի Աստված փոխվի։ Աստված իր անփոփոխ է, Աստված ճշմարիտ է, Աստված ինչու է ուշադրություն դասեք, իր խոսքի արժեքը այդքան բարձր, մեծ եւ հաստատուն Աստծո խոսքը չէ։ Պատճառը այն է, որովհետեւ այդ խոսքը կատարյալ խոսք է։ Ինչու է որոշակի խոսքեր փոխվում մարդկանց կողմից հնչեցված եւ այլը։ Որովհետեւ շատ ժամանակ մարդը խոսում է կամ գրում է, որը նույնպես մի խոսք է, չէ՞, օրենք է գրում։ Հետո պարզվում է, որ շատ թերություններ կան, շատ պակասություններ կան այդ գրածի, խոսածի, հաստատածի մեջ։ Ընթացքում ավելի դա բացահայտվում է, որսեն գործածել այդ օրենքը կամ խոսքը։ Այսինքն անկատարելության պատճառով կարող է անընդհատ փոխվի։ Բայց Աստված կատարյալ է իր խոսքի մեջ, որովհետև Աստված ամենագետ է, ասենք ասած ճշմարիտ է, ամենաիմաստուն է իր բոլոր աստվածային բնութագրերով նա կարողանում է այն խոսքը, այն իրավիճակի համար ձևակերպել, որը ճշմարիտ է, որը պակասություն չունի, որ եկու ցանկանց հայտնաբերվի, փոխվի այդ խոսքը, կամ ոչ էլ ավելորդություն ունի, որ պիտի կտրել հանել այդ մասը, որովհետև մի բան ավել է այստեղ ասվել։ Աստված կատարյալ է եւ իր կատարելությունը արտահայտվում է նաեւ իր ծրագրերի, մտքի, խորհուրդների, խոսքերի մեջ, ժողովուրդ ջան։ Տերը չէր կարող սխալվել, մեկ էլ ժամանակ անցներ, օրինակ այսօր սենց ասում, բան չի փոխվել, այդ նույն ժողովուրդն է, մեկ էլ հանկարծ Տեր ասել, լավ, բաղա գնա անիծի։ Չէր ասի, բաղամ գնա անիծի, չէր ասի Աստված դες բան։ Բայց բաղամը նորից հարցնում է Աստծուն, գիտեք ոնց է, սենց տկարություն նաև Տիրոջ ժողովրդի մեջ ենք ժամանակ առ ժամանակ տեսնում։ Բան կա, որ անգամ քարոզով կամ առանձնահատուկ սենց առանձնազրույցով ինչ որ հարցեր, որ մարդու կյանքից են, խոսում ենք, որ մարդը Աստծո կամք հասկանա, որ այս հարցում Աստված այս է կամենում, այս հարցում այս քայլը պիտի կատարի մարդը, որտեղ Աստծո կամքը սա է։ Մեկ էլ նայում ես այդ հարցը առաջացել է որևէ մեկի կյանքում, գալիս է հարցնում է, բա ոնց անեմ այս հարցում։ Չիմանալը ուրիշ բան է, հարցնել պետք է այո, բայց ինքը գիտի էլ։ Կարծես թե գիտեք ինչ է սա նշանակում։ Ոնց որ եկել եմ խոսամ, գուցե մի բան փոխվի։ Բաղամի նման։ Գուցե այսօր Աստված ուրիշ բան ասի, լտենամ ինչ ասում Աստված ասում է։ Արդեն սիրտը ծռվել էր, դրամայրը տենց ասում, որ ուղիղ մնացածներ, ուղղակի բան կաներ, հետ կտար այդ մարդկանց կսեր գնացեք, ես ոչինչ չունեմ ասել, Աստված արդեն խոսել է։ Նմանապես, երբ որ մարդը շատ է ուզում, որ իր ուզածը կատարվի, մեկ էլ կգան նորից կհարցնի, այն բանը, որ իր համար պարզված բացահայտված է, էլի կհարցնի, այո, խես հարցնում, որ մի բան էլ մարդը սխալվեց, քո սխալից օգտվեց, ասի, եղբայրն ասեց, հա։ Էսի ծռությունն է, բաղամի ծռությունն է։ Էսի ցույց է տալու, որ սիրտը ծռված է, դրա համար է այդպես։
Աստծո խոսքը անկախ է ամեն ինչից, ամեն մարդուց։ Կապ չունի խոսքի, ասենց ասած, թագավորին է վերաբերվում, թե հասարակ քաղաքացու, իշխանավորի պաշտոնյայի, թե ոչ պաշտոնյայի։ Եթե խոսքը ճշմարիտ է, եթե ճշմարիտ է ամեն մարդու վրա է տարածում եւ չի փոխվելու Աստծո խոսքը որևէ մարդու պատճառով, այդպես բան չկա։ Այս այս ժողովուրդների, այս ժամանակների պետությունների նման չեն, որ ասենք գրվում բանը խոսվում է մի բան այն խեղճին կամ այսպես ասած հասարակի համար պահանջվում է խեղդվում է, բայց եթե մեկ այդ խոսքին հակառակ պաշտոնյա ղեկավարը հակառակ բան անում, ձեն չեն հանում։ Կարծես թե պաշտոնը դիրքը ավելի բարձր է, քան այդ օրենքը կամ խոսքը, բայց այս մարդն է, այս մարդն է, կարծես թե արդեն խոսքը ցածրացավ, եթե այս մարդն է, իր մոտ չի անցնում, իրեն չի վերաբերվում։ Ոմանք էլ տենց էլ ասում են, չէ, բան են, ասենց ասած օրենսդիր մարմին են, ասում են մենք իրանց համար ենք ընդունել, ու մեր համար չենք ընդունել այդ օրենքը։ Այսինքն դուրս եկավ այդ դիրքը պաշտոնը ազդեց եւ խոսքը ցածրացա, բայց Տիրոջ խոսքը, Տիրոջը տեշի, Տեր ասում է, անգամ աստվածային դիրքը չի ազդում Աստծո խոսքի վրա։ Հիսուս քո համար գրված է, Աստծո որդի Աստված գրված է, որ պիտի դու խաչվես մարդկության համար։ Ասում է մի մարմին պատրաստեցիր ինձ համար եւ Հիսուս ասում է, ահա գալիս եմ քո կամքը կատարելու ով Աստված։ Վերջ, թեկուզ տեղ անարգություն կա, անպատվություն կա, նսեմանալ կա, ցածրանալ կա, չարիք ու պատիժ քաշել կա, բայց Հիսուսը ցածրացավ արեց։ Այսինքն տեսեք Աստվածային անունն ու դիրքը չազդեց, որ Աստծո խոսք փոխվեր։ Այսքան հաստատուն է Տիրոջ խոսքը։ Թագավոր է ուղարկել, իշխանավորներ են եկել խոսում Բաղամի հետ։ Եթե պիտի իր վրա չազդեր, բայց իր վրա ազդում էր դա։ Ոնց կլինի։ Գուցե այդպես մարդիկ չլինեն, ինքը ավելի համարձակ ու ավելի սենց ասած հաստատուն կանգներ Աստծո խոսքի կամքի վրա։ Ասել է Տերը վերջել ինչ եք ինձ անհանգստացնում, տենց պատասխան տար, բայց չէ։ Եվ ուրեմն տեսնում ենք, որ այո, անկախ է մարդուց։ Մարդու անունից, մարդու դիրքից Աստված երեսին չի նայում մարդը, որ իր խոսքն էլ փոխի։ Սրան էսպես ասի, նրան էլ այնպես չէ։ Կամ հետաքրքիր է բանը։ Այս Բաղամը, որ արդեն ծռվել էր իր սրտով, ինչ է կատարվում։ Երբ որ ինքը, ասենց ասած, ինքը արդեն զոռում էր, ուզում էր, Տերն Աստված էլ տեսնում է, որ ինքը ուզում է, որպեսզի գնա։ Չմերժես թագավորի ուղարկվածներին։ Աստված ասես դե գնա լավ։ Գնա, բայց գնալուց հետո ինչ որ կասებ ենք խոսես։ Անկամ որ Աստված դրա կողմը չէր, որ այդպիսի քայլ կատարել, գնար այդ իշխանավորների թագավորի հետ, տեսնում ենք ճանապարհին ասում է 3 անգամ Աստծո հրեշտակը կարդացողները հիշում են, չէ՞։ Էշի առաջ կանգնեց, որ Բաղամին տանում էր, անգամ տեղ եկավ, ասում է ճանապարհը նեղեր, որ հրեշտակը կանգնած էր, Էշը տեսնում էր, Բաղամը չէր տեսնում։ Էշը կող քաշվեց, Բաղամի ոտը մնաց պատի ու Էշի արանքին ճզմվեց, Բաղամը սկսեց ծեծել իր Էշին։ Աստված էլ Էշին մարկային լեզու բերան տվեց, ոնց որ ասած խոսալու կարողություն տվեց, խոսած Էշը ասեց, ես քո Էշը չեմ, որ միշտ ամեն ժամանակ ես հնազանդվել եմ։ Խես ծեծում ինձ։ Դու չես, ոնց որ ասած դու չես տենում այդ հրեշտակին, ես տենում եմ։ Բաղամն էլ տեսավ այդ հրեշտակին, Աստված թույլ տվեց եւ ասենք հրեշտակն էլ էս ասեց, եթե Էշը 3 անգամ չբանաներ, ես քեզ սպանելու էի։ Տենց է գրված։ Համենայն դեպս ի վերջո գնաց Բաղամը այդ մարդկանց հետ եւ ասում է ինչ որտեղ զոհեր արեց, ինչ որ եկավ այն տեղը, որտեղից այդ Աստծո ժողովուրդը երևում էր, մի բարձր տեղից։ Ասում է զոհեր արեց, հետո ասեց լսեցնեմ ինչ խոսք է տալիս Աստված ինձ։ Եվ Աստված օրհնության խոսք տվեց այդ ժողովրդի համար։ Եվ Բաղամը խոսեց ու օրհնեց այդ ժողովրդին։ Այդ թագավորը Բաղակը բարկացավ, ջղայնացավ, ասեց ես քեզ բերել եմ անից ես դու եկել ես օրհնում ես։ Լավ ասեց Բաղամը, արի եթե մի հատ ուրիշ տեղ լզոասեղան սարքենք, ուրիշ տեղից մի հատ այդ ժողովրդին նայեմ տենամ, գուցե Աստված իր կամքը փոխի։ Ասպա գնաց տարա մի հատ տեղն էլ ասում է Սուրբ Գիրքը, այս ինչ տեղում նորից զոասեղաններ սարքվեց, էլի Աստված առաջնորդեց նույն օրհնությունը էլի խոսեց։ Այսինքն ինչ ասա նշանակում անկախ խոսք է Աստծո խոսքը։
Հետաքրքիր է, ասենք բանը ասում 23-րդ գլուխ այդ օրհնության մեջ ինչ է խոսում 23-րդ գլուխ 19-20 խոսքերը կարդամ ձեզ համար ասում է Աստված մարդ չէ որ սուտ խոսե Էսի բաղամի խոսքերն էր որ Աստված նրա բերանում դրեց որ խոսի պատգամներ Աստված մարդ չէ որ սուտ խոսե ոչ էլ մարդի որդի որ զղջա Միթե կասե ու չի անի կամ կխոսե եւ չի կանգնեցնի ահարաման առաօրհնելու եւ ինքը օրհնեց եւ ես չեմ դառնա Ինչ է խոսում ներկայացում այն մասին որ կապ չունի ոչինչ Աստված եթե խոսել է Աստված մարդ չի որ խոսա եւ չկատարի ասի եւ չանի օրհնության տեղը օրինակ անես քանի տես բան չկա ասում ինչ որ կա այդ պիտի անի ես էլ ասում եմ այդ եմ անում այսպես ասում Այսինքն տեղի հետ կապված է, չէ, հարցը էս չի։ Մարդը օրինակի համար հետաքրքիր է։ Ձեզ ասեմ։ Եկեղեցում օրինակ դժվարություն խնդիրներ առաջացնում, բան անում։ Մեղանչում Աստծո առաջին չարություն անում, խրատ, չի խրատվում, եկել պատժում ենք, տեղա գալիս անգամ եկեղեցուց հանում ենք։ Հեռացնում ենք, որովհետև այստեղ ապաշխարողների համար է, արդարություն փնտրողների համար է։ Հա, մեղավորը կարա գա, բայց այս ծրագրով որ լսի, հնազանդվի, ապաշխարի, բայց մարդը չարություն անում։ Եկել նա մեզ տեղից ելել է դուրս, գնացել է մատ ուրիշ տեղ։ Իրան թվում է որ տեղը փոխեց, այս բաղամի նման է, էլի մտածում։ Տեղը որ փոխեց, հեսա Աստված իրան ընդեղը օրհնելու է, բայց դու մեղանչում ես, չարություն ես անում, Աստծո խոսքը մեղավորի նկատմամբ կուզի Սենց երկրագնդի որ ծայրում ու որ աշխարհագրական կետում դիրքում լինի, նույնն է։ Չկա օրհնություն մեղավորի համար, եթե ինքը չի ապաշխարում։ Եթե ապաշխարես կօրհնվի, չի ապաշխարում, իրան մեղքով պատիժ պիտի գա։ Բայց մարդը ստեղից փախնում ընդեղա գնում, ընդեղա իրան թվում է թե որ ստեղից գնաց Աստված մոռացավ։ Իր այն եղածներն էր այստեղի հետ էր կապված, վերջացավ գնաց, այդ պատմությունը կարծես թե ջնջվեց, ընդեղից նոր պատմություն ասկսում։ Այդպես չի։ Եթե արել են կապ չինի որտեղ ենք արել, մեր Աստծո առաջին ֆիքսվել է, վերջացավ։ Կա խոսք դրա հետ կապված, ընդ որում sense պահանջ Աստծոց ապաշխարի, որտեղ էլ գնաս ասելու է ապաշխարի, չի ասելու լավենի անցավ, հիմա քեզ օրհնելու եմ, դες բան չկա։ Կամ հետաքրքիր է, մի պատմություն են եղբայրները պատմում, որ ասում է մի օտար երկրում, կարծեմ Ուկրաինայում, թե Ռուսաստանում, ուղղակի այդ վայրը չեմ հիշում, որ ասում է մի կին, հոգևոր կին, ինչ որ պատճառով մեղանչում է, չարություն անում Աստծո առաջին եւ ծածկում է, չի ապաշխարում ու հարված է գալիս իր վրա, հիվանդանում է, այն աշճան, որ արդեն մեռնելու մոտ, եկեղեցու առաջնորդներին կանչում է, ոնց որ համարձակություն է վերցնում, որ խոստովանի, գոնա մեռնելուց, ոնց որ ասած, Աստծո հետ բաժին ունենա, գիտի այդ մեղքով գնաց կորելու է, եւ խոստովանում է, որ Աստծո առաջին մեղանչել եմ, ասում է եւ խնդրում է որ իր համար աղոթք անեն, որ Աստված ների, եղբայրներն էլ աղոթք են անում, բայց հետաքրքիր որ Աստված ներում է նաեւ բուժում է, ոտի է հանում այդ վիճակից, որ պատրաստվել էր մեռնելու։ Ասում է, ասենք Հայաստանից եղբայրներ կային, որոնք լսում են, ասացին, որ Հայաստանում մնար երևի Աստված չներեր, չէ՞ այդ բանը։ Կնոջ է։ Ասենք այնպես մեղքա, որ Հայաստանում էդի շատ խիստ է, էլի նայվում, մտածում են Ռուսաստանում թեթև է էդի, բայց Հայաստանում էդի շատ խիստ աննազանդություն, անհավատարմությունը, չէ, տենց չի, ոչ մի բան չի թեթևացնում կամ խստացնում Աստծո խոսքի հետ կապված, վայրի, տեղանքի, ժողովրդի սովորույթի հետ կապված, այդպես բան չկա, նույնն է, այսինքն Աստծո խոսքը անկախ է նաև, այո, այդ բանից, ժամանակից ասեցինք, տեղից ասեցինք անկախ է, այդ ժողովուրդը օրհնվեց անկախ ամեն ինչից, ովքեր էին հակառակվում, ինչ, սենց ասած, հնարքներ էին կիրառում, չէ, հաստորեն բաղակը ուզում էր, որ այդ ժողովուրդը անիծվեր եւ ինքը կարողանար հաղթեր, բայց տեսնում ենք օրհնվեց այդ ժողովուրդը, թեկուզ ձևեր, հնարքներ, բաներ էր կիրառում, բայց չհաջողվեց, այդպես է նաեւ սենց ասած, այս հարցում, որտեղ որ Աստված օրհնել է, օրհնված էլ կլինի այդ տեղը, այդ ժողովուրդը, այդ մարդը,
Օրինակ իրավիճակներ կա մարդիկ վախենում են, այս ինչը թուղթ ու գիր արել, երևի մեր տան վրեն, ես իմ ինչ աշկով նայեցին, նավս են անում, չէ, բայց հավատացեք, քաջ ու համարձակ եմ այդ հարցերում, ինչի համար, որտեվ գիտեմ, քանի որ Քրիստոսին ընդունել եմ, իմ մեղքերս ներել է, իմ Տերն է, ինչ հնարքներ էր մտածեն, ինչ անեսքներ էլ անեն, ինչ ձևեր էլ թափեն, սենց ասած, Աստված եթե ինձ որոշել է օրհնի, դրանց անեսքը չի ասնելու տեղ, չի կպնելու։ Նենց էլ դուք ժողովուրդ, եթե ընտրել եք Քրիստոսին, ուրեմն եթե ընտրել եք, ուրեմն օրհնությունն եք ընտրել։ Մտել եք Աստծո օրհնության տակ, Աստծո պաշտպանության տակ։ Մնացեք եւ Աստված ձեզ հարատև, անդադար օրհնելու է։ Ով էլ կուզենի անիծել, այսինքն զրկել, վնասել, արգել դնել քո օրհնությանը չի կարող, որտեվ Աստված է դա որոշե։ Որտեվ Աստված որ խոսել է, այդ խոսքը անկախ է հակառակողներից, հակառակ ուժերից, այդ դիմադրողներից եւ այլ, անկախ է, դրանք չեն կարող Աստծո խոսք փոխել, Աստված ասել է կլինի, վերջացավ գնաց։ Բայց բնական է, ուշադրություն դասեք, Աստված իր խոսքը, որ ուղում է, սա մի հատ ճշգրտում անեմ եւ ավարտեմ իմ խոսքս։ Օրինակ տեսնում ենք, Սուրբ Գրքում ներկայացում է հենց այս ժողովը Իսրայելի համար։ Ասեցինք, Բաղակը ինչքան չարչարվեց այդ թագավորը, որ անիծք գար այդ ժողովրդին չեկավ։ Բայց հետաքրքիր է, մի բան կատարվեց, որ այսպես ասեմ, մեկ էլ անհեսք կարելի է տալ, հարված եկավ, պատիժ եկավ այդ ժողովրդի վրա։ Ես հիշեցնեմ խոսքը եւ միտքս ասենք ձևակերպեմ 25-րդ գլուխ 1-3 խոսքերում ասում է եւ Իսրայելը Սատիմումը բնակվեց եւ ժողովուրդը սկսեց Մովաբի աղջկերանց հետ պոռնկություն անել եւ նրանք ժողովրդին հրավիրեցին իրենց աստվածների զոհերին եւ ժողովուրդը կերավ եւ նրանց աստվածներին երկրպագություն արավ եւ Իսրայելը Բեփեգրովին հարեց, Եհովայի բարկությունը Իսրայելի վրա բորբոքվեց, եւ Տերը Մովսեսին ասեց, այս ժողովրդի բոլոր իշխաններին, եւ կախիր նրանց Եհովայի առաջին արևի դեմ, որ Եհովայի սաստիկ բարկությունը Իսրայելից դառնա, եւ այլը։ Ուրեմն ինչ արեցին։ Բաղամը, որ Աստծո մարգարե էր, ու սիրտը արդեն ծռվել էր այդ անիրավության վարձքի պատճառով, այդ կաշառքի պատճառով, ասում ինքը մի հատ չար խորհուրդ տվեց, ինքը հոգևոր մարդ էր, ինքը գիտեր, կարելի ասել, Աստծո ժողովրդի եւ թույլ տեղերը, այսպես ասեմ, այն տեղերը, որոնցով կարելի է վնաս տալ հոգևոր ճանապարհով։ Ինքը ասես չար խորհուրդ տվեց Բաղակին, այդ թագավորին, ասես քո գեղեցկադեմ աղջիկներին ուղարկիր այդ ժողովրդի մեջ, թող էթան հրապուրեն նրանց տղամարդկանց, նրանց այդ չարություններ անեն եւ նրանք էլ թող քաշեն բերեն այդ տղամարդկանց կուրքերի պաշտամունքին, ձեր կուրքերի պաշտամունքին։ Եվ Աստված, որ պաշտպանում էր այդ ժողովրդին, օրհնում էր, դառնալու է խփի, որովհետեւ արդեն այստեղ հարցը, գիտեք, ինձ այսպես եմ ուզում, Աստված, որ խոսում է, խոստանում է, անունի հարցը ստեղ չէ, ավելի ճիշտ վիճակի հարցն է։ Օրինակ Աստված օրհնություն է խոսում արդարի համար, օրհնություն չի խոսում խնկոյի համար, անուն առ անուն։ Խնկոն արդար եղավ, մտավ այդ հասցեի տակ, այդ խոստման տակ, ոնց որ ասած, արդարի օրհնությունները կստանա։ Աստված բարկություն ու պատիժ է խոսում մեղավորի համար։ Եթե որևէ անունով մարդ մեղավոր, ասենց ասած, վիճակի մեջ է, իր վրա այդ խոսքը կկատարվի։ Եթե վիճակը փոխվեց, ապաշխարեց դառավ արդարության մեջ, կկատարվի արդարին վերաբերվող խոսքը։ Հասկանում եք, թե չէ, այսինքն նես չի, որ անունով մեզ օրհնել է, չէ, օրհնել է որպես քեզ արդար կմնաս, օրհնության մեջ կմնաս, արդարությունից դուրս կգաս, որպես մեղավոր կպատժվես։ Եվ հենց էս կատարվեց։ Այս ժողովրդին Աստված օրհնել էր եւ իր ծրագրի համեմատ տանում էր, բայց երբ որ սրանք սկսին չարություն արել, Տիրոջը թողնել, կուրք պաշտել, բարկություն գրգռեցին իրանց դեմ։ Եվ Աստված մեկ օրում 24000 մարդ խփեց։ Հետո մի բան կատարվեց, որ Աստված ասեց իմ բարկությունը բավարարված է, վերջ։ Իսկ երբ որ ապաշխարություն եղավ, նորից դարձան Աստված էլի ողորմություն իր ոնց որ ծրագրի համեմատ պահեց, պաշտպանեց, նաև հաղթություն հաստատեց այդ Բաղակի չար թագավորի թագավորության նկատմամբ եւ էլի առաջ տարավ, վերջը հասրեց իր խոստացված կաթ ու մեղր բխող երկիրը։ Ուրեմն հաջողություն է այսօր, որ մենք այդ
մտնենք այն խոսքի տակ, դառնանք այն խոստումի հասցեատերը, որտեղ մեծ օրհնություններ է խոսվում։ Դա Քրիստոսին ունենալու հետ է կապված, որտեղ Աստված մեզ օրհնեց ամեն բաներում Քրիստոսով։ Ընդունենք Քրիստոսին, ունենանք Քրիստոսին, նշանակում է մտնել այո, այդ օրհնության հասցեի մեջ։ Թողեցինք Քրիստոսին, մեղքին հարեցինք, նշանակում է մտնել անեծքի հասցեի մեջ, դառնալ անեծքի հասցեատեր։ Եվ պատահական չի, Սուրբ Գիրքը ասում է, քո մեղքը քեզ կգտնի։ Կապ չունի, քանի տարվա հավատացյալ ես անգամ եղել է, եթե մեղանչես եւ մեղքի մեջ մնաս, պատիժ։ Այդպես է, Աստծո խոսքը հաստատուն է։ Համենայն դեպս ես եմ ուզում ասել, ժողովուրդ ջան, ուշադիր եղեք։ Նորից եմ ասում, մի Աստծուն փորձեք, ոչ էլ հարմարեցրեք ձեզ Աստծուն։ Աստված չի համարվում, մենք պիտի հարմարվենք, նա այ գերիշխանը, նա է թագավորը, մենք պիտի ասենք, Տեր, ինչ ես կամենում անենք։ Ոչ թե Տեր, ես եմ կամենում արա։ Դրա համար եմ ասում, բաներ կա, եթե պարզ է, բացահայտված է Սուրբ գրքով, էլ մի բան արեք, սենց ասած, գուցե երկար աղոթք անեք, շատ ուզենաք, որ սենց ձեր ինչ-որ բաներով, գործերով, միջոցներով փոխել Աստծո կյանքը, չի փոխվելու, դուք փոխվեք, հարմարվեք Աստծուն։ Սա է Աստծո թագավորության, ոնց ասած, իրավիճակը։ Եթե Աստված թագավոր է, ուրեմն մենք պետք է նրան հնազանդվենք, ոչ թե նրան բերենք հնազանդեցնենք մեզ։